Vogorme der Mahabharat megavoris gyankis shunch'a artsagats bahun minch achkerus vogormeli nayvatsk'a tebi kez gughem tsavakin tungrnas hrashakorzel ov parekut havidenagan zorutyamp selov te verabrir hokiit khordagumen yev gam tog nervin kezi meghkerat yev gam kna khagagutyamp meghkeret matrvats Եվ ինչ որ այդ ժամուն պիտի չգարենան բաղադիլ, այսօր մարդասիրափար ընդունե, ով երգայնամիտ աղաճանքս։ Թեթևացուր դանչանքներուն սաստկությունը, որ պատրաստ կսպասե ինձի, մաքրե ամոթալի վերքերս, անհետացուր մեղքերս, լուծե անեծքս, քավե բարդքերս, չնչե հանցանքներս, Մոդեցիր օգնության եւ ես միդի բժշկվին քեզի համար ինչ կա ավելի թյուրին եւ մեղաբարդիս համար կարեւորակույն ուստի ով բարեխնամ հչե իմ վրաս մակրակորձող ու նորոգող շնորհքի շունչը լուսավոր լուսավորելու բազմամեղ հոգիս հանեզ իսպանդես արցագե գաբանքներես Փշրե շխտաներս, փրգե խեղդումես, ազատե դատնաբես, արցագե զիս պաշարումես, ըս փոփանք դուր դխրություններուս, անթոր նեղություններուս, փարադե վիշտերս, խաղաղեցուր խրովքներս, աբակինե լացս, հերացուր ողբերես, առողջացուր ջիջերես, ով ասված ողորմության, Եվ բարգևադու քաղցրության քեզի միայն գվայել է փառք հավիդյանս ամեն